Ներկայացնում ենք օգոստոսի 12-ի կարևոր նորությունների հնգյակը։ Նախորդին օգոստոսի 11-ին ժամը 13:23-ին 911 ծառայության նահազանգ է ստացվել, որ Սևանա լճի լագունա լողափի մոտ քաղաքացիներ են ջրահեղձ եղել։ Անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Ինչպես հայտնում է արտակարգ իրավիճակների նախարարության մամուլի ծառայությունը, դեպքի վայր է մեկնել գերատեսչության հատուկ ջրափրկարարական ջոկատը։ Մինչ փրկարարների դեպքի վայր հասնելը քաղաքացիներից մեկը 13 տարեկան ջրից դուրս է բերվել քաղաքացիների ուժերով։ Փրկարարները ջրից դուրս են բերել 25 ամյա ՍԲ-ի դին, կտրվի լրացուցիչ տեղեկություն։ Երևանում վերելակների փոխարինման պիլոտային ծրագիրը կավարտվի մինչև տարեվերջ, կփոխարինվի 20 վերելակ, ասաց Երևանի փոխքաղաքապետ Հայկ Սարգսյանը։ Քաղաքապետարանի տվյալներով այսօր Երևանում գործում է ավելի քան 4000 վերելակ, որոնց հիմնական մասը տեղադրվել է 1956-ից 1993 թվականներին և փոխարինելու կարիք ունի, քանի որ դրանց շահագործման ժամկետը կազմում է 25 տարի։ Հաշվի առնելով խնդրի սոցիալական կողմը եւ քաղաքացիների կյանքի եւ առողջության սպառնալիքը, Երևանի քաղաքապետարանը վերելակների փոխարինման ծավալուն ծրագիր է նախաձեռնել։ Ծրագրի շրջանակում ծրագրվում է փոխարինել 3500 վերելակ առանց վթարային տների եւ նորակառույցների, ինչպես նաեւ բեռնատար վերելակների, ասաց Սարգսյանը։ Նա նշեց, որ քաղաքապետի հանձնարարականով արդեն մեկնարկել է 20 վերելակների փոխարինման պիլոտային նախագիծը, հասկանալու համար, թե ինչ խնդիրներ կարող են ծագել դրա իրագործման ընթացքում։ Առաջին 20 վերելակները կնորոգվեն համայնքային բյուջեների հաշվին, ինչը կարժենա մոտ 190 միլիոն դրամ, և ծրագրվում է, որ մինչև տարեվերջ պիլոտային ծրագիրը կավարտվի և վերելակները փոխված կլինեն, ասաց Սարգսյանը։ Երևանում հասարակական տրանսպորտի հետ կապված խնդիրներն օրեցօր վատթարանում են։ Երևանցիները ենթադրում են, որ երթուղայինների եւ ավտոբուսների թիվը նկատելիորեն կրճատվել է։ Դրա պատճառով մարդիկ հաճախ ստիպված են երկար սպասել տրանսպորտի ժամանմանը։ Մասնավորապես ծայրամասերի բնակիչները դժգոհում են, որ ստիպված են տրանսպորտի սպասել կես ժամ, մի ժամ եւ 1-2 անգամ փոխել տրանսպորտը տուն հասնելու համար։ Քաղաքի կենտրոնում մարդիկ դժգոհում են ոչ միայն տրանսպորտի անդադար ուշացումներից, այլ նաեւ ցածրորակ սպասարկումից։ Նովեստի Արմենիա գործակալության հարցմանի պատասխան Երևանի քաղաքապետարանից հավաստիացրել են, որ տրանսպորտային խնդիրները բացառապես կապված են վարորդների արձակուրդային շրջանի հետ և կկարգավորվեն մինչև օգոստոսի 25-ը։ Իրավիճակը կփոխվի, երբ բոլոր վարորդները վերադառնան արձակուրդներից։ Քաղաքապետարանը մտադիր է ապահովել մայրաքաղաքը տրանսպորտի նույն քանակությամբ, ինչ եղել է մինչև արձակուրդները։ Անհրաժեշտության դեպքում կշահագործենք պահուստային միջոցները, հայտնել են քաղաքապետարանի մամուլի ծառայությունից։ Բժիշկները դեղորայքային քնի մեջ են մցրել Կիևյան կամրջից իրենց ցածնետած աղջկան։ Այդ մասին Նովոստի Արմենիա գործակալությանը հայտնեց Արմենիա բժշկական կենտրոնի վիրաբուժության գծով փոխտնօրեն Արսեն Գրիգորյանը։ Աղջիկը գտնվում է դեղորայքային քնի մեջ և միացված է արհեստական շնչառության սարքին։ Նա ստանում է բազմապրոֆիլ բուժում, պատմեց Գրիգորյանը։ Ըստ նրա, աղջկա վիճակը գնահատվում է կայուն ծանր, սակայն բժիշկները դեռ չեն կարողանում որևէ կանխատեսումներ անել։ Հայազգի դիվանագետը կգլխավորի Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատունը։ Պարոն Ալան Գոգբաշյանը նշանակվել է նորին մեծության դեսպան Հայաստանի Հանրապետությունում։ Նշվում է, որ պարոն Գոգբաշյանը կփոխարինի այդ պաշտոնում տիկին Ջուդիթ Ֆարնուորթին, որն անցնելու է դիվանագիտական մեկ այլ աշխատանքի։ Պարոն Գոգբաշյանն իր պաշտոնավարումը կսկսի 2019 թվականի սեպտեմբեր ամսվա ընթացքում, նշվում է տարածած հաղորդագրությունում։